Ճիշտնասած, հարգելի հերոստատիտող, ամեն անգամ ձեր հետ հանդիպման գալիս ես ցանկանում եմ ուրախ նոտայով սկսել մեր զրույցը։ Ցավոք, եթե չեմ սխալվում, արդեն մեր 25-րդ հանդիպումն է, միշտ չի հաջողվել դա ինձ և ընդհանրապես շատ կարող եմ ասել, նույնիսկ չի հաջողվել ոչ մի անգամ, բայց այսօր բացառության կարգով ես ուզում եմ ձեր հետ իմ զրույցը սկսել շատ ուրախ լուրով, նույնիսկ ես կարող եմ ասել սենսացիայով։ Բանն այն է, որ Աբովյան և Բանակի փողոցի խաչմերուկները, որ կան այդտեղից Բանակի փողոցով մինչև հիվանդանոց ընկած հատվածը, այդ հատվածում այլևս ոչ մեկը չի հայհոյում։ Մարզկենտրոն Վանաձորի այդ հատվածի բնակիչները երկրորդ օրն է, որ ոչ անմիջում են, ոչ հայհոյում են, որովհետև այդ հատվածը վերջապես բարեկարգվեց։ Իհարկե մենք հույս ունենք մնացած հատվածն էլ այդ փողոցի կբարեկարգվի, և շատ ֆանտաստիկ հույս ունենք, որ ինչ-որ մի օր մեր քաղաքում մյուս փողոցներն էլ կբարեկարգվեն, բայց փաստը մնում է փաստ, որ արդեն այդ հատվածը, այդ փոսերն ասֆալտապատվեցին, և գիտեք, այնքան են այդտեղ մարդիկ անիցել և հայհոյել, որ նույնիսկ մայթեզրին աճած հատուկ կենցարերն արդեն այդ բացասական, ուրեմն աուրայից, բացասական բիոտոկերից, որ այդքան հայհոյանք են լսում, սկսել էին թոշնել։ Ծառեր կան նույնիսկ որդեր ընկել, դե զգայուն օրգանիզմներ են ծառերը, ուրեր թե զգայունության կեսը ունենային այն մարդիկ, ովքեր պատասխանատու են մեր քաղաքի բարեկարգման համար։ Մի խոսքով, իսկ մենք շատ ուրախացանք այդ լուրով, ասենք առաջ, բայց հակակշռելու համար, որովհետև կարող է ոմանք այդ ուրախ լուրին չդիմանան, հատկապես նյարդերից թույլերը, ասեմ, որ նախորդ մեր հանդիպման ժամանակ, երբ որ մենք խոսեցինք քաղաքի աղբատապման խնդիրների մասին, չշացավ դրա պատասխանը, և 5-րդ մանկապարտեզի մոտ այդ կուտակված մի քանի արխերով, ուրեմն բեռնավորված, 4 կողմը ցփված աղբի տեսարանին, ինչ է կարծում, ինչտեղ ունեցավ, ավելացավ ծուխը, որովհետև որոշեցին վերաստել այդ աղբը, հրդեհելով դա, և ամբողջ գրեթե 2 օր մանկապարտեզի շրջակայքը ուղղակի կարելի էր հակագազերով շրջել միայն այդտեղ, միայն հակագազը կօգներ, որովհետև աղբի սուր հոտը, այրման սուր հոտը բավականին տհաճ և անտանելի վիճակ էր ստեղծել։ Հույս ունեմ, որ մի օր էլ այդտեղ կմաքրվի, և մենք ձեզ հետ կուրախանանք, և խոստանում եմ, որ անմիջապես ես այդ ուրախ լուրը կհաղորդեմ ձեզ։ Եկեք խոսենք մեր քաղաքի բարեկարգման խնդիրների մասին։ Ես չեմ պատրաստվում թվեր ասել, փաստեր ասել, այդ թվերն ու փաստերը ամեն տարեվերջին ասում են, պարզապես կուզեի դիմել նրանց, ովքեր հավակնություն ունեն առաջիկա 2 ամսից հետո ղեկավար դառնալու այս քաղաքին, նրանց դիմել և ասել, հարգելի բարեկամներ, եթե դուք 20 տարեով բարեկարգման հարցերով հիմնով ինչ եք զբաղվում, ապա Աստված մի արաս է, որ ձեզանից որևէ մեկը անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ լավ ու վատ մարդ լինելուց, փորձ ունենալ չունենալուց, Աստված մի արաս է, որ դուք գաք ղեկավար այդ պոստում աշխատելու, որովհետև արդեն այս քաղաքում բարեկարգման և սանիտարիայի հարցերը, սրանք արդեն հարցեր չեն դարձել, այլ պատիժ մեր ամբողջ քաղաքի բնակիչների և հույրերի գլխին։ Եթե մի այլ մոլորակային հայտնվի Վանաձորում, պարզապես շատ հետաքրքիր, ուրեմն կարծիք կազմի այս մոլորակի վրա ապրող մարդկանց մասին, որովհետև հաստատ նա իր նոթերում կգրի և իր ղեկավարներին կզեկուցի, որ այս քաղաքում բոլորը ցատկոտում են, քայլելուց մարդիկ ստիպված են ցատկոտել, կամ այնպիսի մի շարժումներով քայլել մայթում, որը ավելի շատ նման է դահուկավազքի, երբ որ սլալոմ կոչվող սպորտաձևով իջնում են բլրից։ Ես չեմ խոսում այս մեր խեղճ կանանց մասին, ովքեր իրենց բարձրակրում կոշիկներով ստիպված են հաղթահարել այնպիսի արգելքներ ու փոսեր մայթով քայլելիս, որ եթե օլիմպիական խաղերում, որ հիմա ընթանում է, լիներ այդպիսի մի սպորտաձև, հավատացնում եմ, որ Վանաձորի բոլոր կանայք կդառնային ոսկե մեդալակիրներ, որովհետև շատ վարժ են արդեն սկսել անցել։ Դարաժնիկ տխրահրճակ, այսպես ասեմ, այդ կազմակերպության
Եվ քաղաքապետարանի միջև փոխհամաձայնություն, նախապես փոխհամաձայնություն չլինելով, դուք տեսաք, թե ինչի վերածվեց մեր քաղաքը բոլորովին վերջերս. Բոլոր փողոցներն ավերվեցին և իհարկե փորձեցին բազմաթիվ խոսակցություններից, բողոքներից հետո ինչ որ տեղ հարթել, արդեն անսանելի դարձնել, բայց գարունը եկավ և պարզվեց, որ այնուամենայնիվ մեր փողոցները մնում են անանցանելի։ Մի հետաքրքիր բան է նկատում, այս տակ պայծառ օրերին դուք կտեսնեք, որ փորում են, փոսերը մաքրում են, բայց չեն ասֆալտապատում, օրերով մնում է։ Ես չեմ հասկանում, դա ինչ տեխնոլոգիա է, գուցե և իսկապես այդպես է, բայց եթե անգամ դա այդպես է, որ տեխնոլոգիա պետք է լինի, չգիտեմ, ասֆալտը հասունանա ինչ, դա պետք է ի վերջո գոնե մի քիչ նախորոք արվի, թե չէ հիմա, երբ որ կսկսվեն անձրևները, հավատացնում եմ ձեզ, մեր հին ու բարի ավանդույթով կսկսվի նաև փոսերի վերանորոգումը։ Մեր գազոնների վիճակը, նախ ուրեմն հետաքրքիր բան է կատարում, այդ գյուտի հեղինակին պետք է Նոբելյան մրցանակ տալ, սեփականատերը, խանութի տերը, նախ իր ուրեմն վաճառասեղանը տեղավորում է մայթի վրա, երևի թե ռեկլամի համար, գովազդի համար, ինչու՞ չէ, նաև փողոցում իշա անցորդների առևտուրը լավ կազմակերպելու համար, որ նրանք նեղություն չքաշեն, այլևս խանութ մտնեն, մի քանի օր հետո պարզվում է, որ այնտեղ հայտնվում է արդեն մի ինչ-որ հովանոց, մեծ հովանոց, դրա վրա Coca-Cola կլինի գրած, թե ինչ կապ չունի, երկու օր անց արդեն լեզու գտնելով համապատասխան ղեկավարների հետ հիմքեր են փորվում և մայթիվ գազոնների վրա հայտնվում է այսպես ասած այդ խանութների մասնաճյուղը, թե մարդիկ ինչպես պետք է քայլեն, որ այդ գազոնները մեզ պետք են, այդ կանաչ տարածները, դա ոչ մեկին չի հետաքրքրել, մինչև այժմ, գոնե մինչև այժմ։ Այդ չեմ խոսում այն մասին, որ եղածներն էլ ամեն տեսակի մոլախոտ, վայրի վերո աճած, անխնամ, այդ բարդյուրների տակից արդեն այդ խոտը աճած, մի խոսքով, քաղաքով քայլելուց դու չես կարողանում հասկանալ, որ այնուամենայնիվ գտնվում ես 21-րդ դարի այն քաղաքում, որտեղ ապրում են հնագույն քաղաքացիություն ունեցող մարդիկ և հատկապես աշխատասեր, բարի և այսպես ասեմ, մաքրասեր լորեցիները։ Դիտահորերը, ի վերջո, որքանով է դժվար այդ դիտահորերը փակելը, ես չեմ հասկանում, միթե այդքան բարդ խնդիր է այս գիտության հզոր դարում հասկանալ, որ դիտահորը պետք է փակվի։ Լավ է դեռ վանաձորցիներն այնքան են վարժվել, որ դժբախտ զոհեր չեն ունենում, ավտոմեքենաներն են, ասենք, ժարտուխուրդ լինում կամ փրկվում են փոքր կոտրվածներով, բայց կարող է չէ, Աստված մի արած է, երեխա է վազյուն գնում դիտավորը, ինչքան կարելի է դիտավորերը, բացի դիտավորերը հանդուրժել, դա էլ պետք է մտածեն մեր ապագա ղեկավարները, ուղղակի պետք է համակարգված ծրագիր ունենան, համակարգված ծրագիր եմ ասում, ինչքան կարող ենք մենք խոսել, ասենք, վթարային շենքերի մասին, հատկապես երրորդ աստիճանի վթարային շենքերը, որ ի վերջո պետք է մտնի ծրագիր, այդ մասին պետք է մտածի մեր ապագա քաղաքապետն ու ավականին, կամուրջների գետերի հունը պետք է, անպայման կամուրջների վերանորոգ գետերի հունը պետք է մաքրվեն։ Հարգելի բարեկամներ, նույնիսկ նախնադարից սկսած մեր իշխանները, մեր թագավորները, որ այդքան էլ զարգացած չէին և չունեին պուլտով ղեկավարվող հեռուստացույցեր ու չգիտեմ խամեր ավտոներ, հասկանում էին, որ գետերի հունը պետք է փակվի, հասկանում էին, որ ջրահեռացման անի մայրաքաղաքը ջրահեռացման հզոր ուրեմն համակարգ է ունեցել, բայց արի տես, որ 21-րդ դարի Վանաձորը այդ բոլոր հարցերում դեպի միջնադար է գնում, երևի դա նրանից է, որ մենք խիստ ազգասեր ենք և կարոտում ենք մեր նախնիների ապրելաձևին, այլ կերպ բացատրել կարծեք թե չի ստացվում։ Մի հարցել, տարիներ շարունակ, ինչպես ժողովուրդն ասում, աչքս բացել եմ, անթատ խոսում են հասարակական զուգարան ունենալու անհրաժեշտության մասին, ի վերջո գոնե մի հատ այս քաղաքում հասարակական զուգարան պետք է լինի, թե չէ, հատկապես մարդաշատ վայրերում, բաներ կան, որ նույնիսկ բարձրաձայն մարդ անհարմար է զգում ասել, այդպես կարելի ասել նրանց, ովքեր չգիտեմ, այս թվից չեն, անգրագետ են, մտագար են,
մանկամիտներ, որ չեն հասկանում, որ քաղաքում պետք է լինի անպայման հասարակական զուգարան, քաղաքում պետք է լինի ջրահեռացման համակարգ, քաղաքում անձրևաջրատարների համակարգ պետք է լինի, եւ այլն, եւ այլն. Այս բոլորն ասելով, իհարկե, մենք բոլորս է պատկերացնում ենք, որ ահագնացած խնդիրները շատ են, եւ մեր ապագա նոր ղեկավարները կարծեք թե պետք է սկսեն սկզբից շատ հարցեր, չեմ կարծում թե միանգամից ամեն ինչ լավ է լինելու, բայց պետք է գոնե մենք ձեզ հետ միասին զգանք, որ այդ մարդը ծրագիր ունի, որ ուզում է, հավակնում է դառնալ քաղաքապետ կամ ավականու իր թիմով ավականու անդամներ, եւ այդ ծրագիրը պարտադիր պետք է կատարվի։ Եվ վերջում ես կուզենայի մի բան պատմել։ Տարիներ առաջ ես Խարկով քաղաքում հյուրընկալվել էի, եւ տեղացի իմ ընկերներից մեկը ինձ ասաց հիացմունքով. «Դու մեր ռադնիկում եղել ես, ռադնիկ»։ Ինչ որ հանգստյան գոտի։ Ասի, չեմ եղել։ Գնացինք, հետաքրքիր փոքրիկ բլրակ է, լավ ծառուղիով, կանաչապատ, եւ այլն, եւ այլն, մարդիկ գալիս են այդտեղ, ուզում են, մարզվում են, մաքրություն։ Ասի, իսկ ինչո՞ւ ռադնիկ, ինչո՞ւ ակունք։ Պարզվեց, որ այդտեղ պատահաբար խարկովցիները հանկարծ տեսել են, որ գետնի տակից ջուր է բխում։ Անմիջապես մի աղբյուր էին սարքել, չորս կողմը նստարաններ դրել, մարդիկ գալիս էին թերմոսներով, այդ ջուրը վայելքով վերցնում են ու դիտում էին դա որպես հրաշք, Աստուք կողմից տված հրաշք, որ գետնի տակից այդ ջուրը անսպար գալիս է։ Թող ներվեն խարկովցիին բարեկամները, շատ անհամ ջուր էր։ Տասնյակ տարիներ շարունակ թթու ջուր կոչվող տարածքում ավտոգերմաշ գործարանի հետնամասում։ Երբ որ մարդիկ կան, որ այո, իրենց առողջության համար նույնիսկ գալիս են շշերով տանում են, բնության այդ հրաշքը, այնտեղ գնալ չի լինում անբարեկարգ, հակասանիտարական այդ տարածքի պատճառով։ Լավ, հասկացանք, ջուրը սեփականատեր ունի, չգիտեմ, գուցե տեղանքներ սեփականատեր ունի, բայց պետք է հասկանանք, որ մեր քաղաքի տերը, մեր քաղաքապետարանն է։ Կարելի է, չէ՞ գոնե այնտեղ այդ սեփականատիրը չհուշել, կամ գոնե մեր միջոցներով, քաղաքապետարանի միջոցներով, դա մեծ ծախս չի, ստեղծել փոքրիկ հանգստյան գոտի, մանավանդ գրեթե բոլոր տարվա եղանակներին, ձմեռ լինի, գարուն, աշուն, թե ամառ, հատկապես ամռան ամիսներին, երեկոներն այդտեղ մարդաշատ է, մութ, ուրեմն, աղբ, աղբյուրը վատ է գալիս, հասկացանք, ինչ որ մեկը սեփականաշնորել է, այդ ջրի մեջ գազ է ավելացնում եւ վաճառում է մարդկանց, թողի շահն ունենա, մարդը չարչարում է, թողի շահն ունենա, բայց կարողանալ այդ Աստծո պարգևի հետ այդպես վարվել, գիտեք, կա բաներ, որ Աստված տալիս է, չպետք է խռովեցնել նրան, Աստված կխռովի եւ շատ-շատ բաներ կվերցնի մեզնից, միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։